Այսօր ինձ համար մեծ պատիվ է գենալու տիրոջ խորանին արչև, տիրոջ ներգայությանը արչև, տիրոջ ներգայությանը մեջ։ Տիրոջ խոսքը գսե, ուր որ երեքը կամ երկուն իմ անունովս հավաքված են, ես այնտեղ եմ։ Մենք այսօր եկած ենք տիրոջ Սուրբ Որդու Հիսուս Քրիստոսի անունով հավաքված, որպեսզի տիրոջ փառավորենք։ Եվ մենք կհավատանք, որ տիրոջ խոսքը ճշմարիտ է, Տեր իր խոսքի հետև կեցող Աստված է, Տեր այսօր այստեղ է, Տեր այսօր այստեղ է, տիրոջ խորանը այստեղ է, թող Տերը փառավորվի այսօր այս խոսքի միջոցով, ամեն։ Այսօր ինձ համար մեծ պատիվ է, որ ես կենամ առաջին անգամ լալով և խոսիմ տիրոջ խոսքը։ Ինչքան փեմերու վրա գեցած եմ, բայց երբեք չեն նմանիր այդ փեմերը այս փեմին, որովհետև այդ փեմերը, այդ փեմերուն վրա կփառավորվի անձը, բայց այս փեմի միջոցով կփառավորվի Տերերու Տեր, արքաներու արքա Հիսուս Քրիստոսը։ Այսօրվա խոսքը վերնագրած եմ «Ահա և վերջ»։ Ահա և վերջ, ամեն բան վերջ կգտնե, կամ այդպես կթվա, որ ամեն բան վերջացավ։ Սիրելիս, գրնալալ ամեն բանի վերջը հասած է, գրնալալ այսօր քո կյանքիդ վերջը մոտեցած է։ Ես այսօրվա խոսքը կուզեմ կյանք դառնա քո սրդիդ մեջ, և շատ լրջությամբ մտիգնես և ընդունիս այս խոսքը, որովհետև գատակ չի գա այլևս, գատակ չի գա այլևս, շատ լուրջ է չարը և պարին, չարը և պարի ասկացողությունները շատ իրական են, գա չար գա պարի, չարը սատանան է, իսկ միակ պարին Աստված է։ Գրնալալ մինչև այս օրդուն աբրած ես անհոգ կյանք, խաղցած ես, գատակի առած ես ամեն բան, բայց այսօր ես կտեսեմ քո աչքերուտ մեջ այդ ցավը, այդ վախը, այս իրավիճակները։ Ըլաստուն եկեղեցիի մեջ կամ եկեղեցիի դուրս շատ խաղցանք, շատ ժամանակ գործընծուցինք, ես անսնաբես դարիներ գործընծուցած եմ խաղով, դիրոջ հետ կխաղայի առանց ամշնալու, կխաղայի եկեղեցի և աշխարհ, քիչ մի եկեղեցի, քիչ մի աշխարհ։ Երբ ես ընդունեցի Հիսուս Քրիստոսը իմ Տեր և իմ Փրկիչ, ես կիցա, որ այդ օրվանը իմ կյանքս պիտի փոխվի։ Եվ ասեմ ցեզի, հավատացեք, իմ մեջ բամը փոխվեցավ։ Ես ապրեցա խաղաղություն, ես ապրեցա կերպնական երջանկություն, որովհետև Տերը իր խոսքի մեջ գսե, ես քու կամ և կպնագիմ քո մեջ, և մենք կլանք մեկ։ Այո, ես ընդունեցի Տիրոջ Սուրբ Հոգին, և ես ունեցա այդ քաղցր հոգին իմ մեջ, այդ հոգին ինձ տվավ խաղաղություն, այդ հոգին ինձ տվավ երջանկություն, ես շրջամը հավատարի մնացի այդ հոգին, ես աբաշխարեցի, աբաշխարել խնդալիք բար է, չէ՞ գրնալալ քեզի համար, բայց հավատա շատ լուրջ բար է, աբաշխարություն, այսինքն մտքի փոփոխություն, այսինքն ես երբ կսեմ աբաշխարություն, ասել կուզեմ, որ միտքս փոխեցի մեղքե դեպի Աստված։ Ես և տուն ապրած ենք կյանք, կամ այսօր կապրինք շատ անգամներ, այնպիսի կյանք, որ վայել չէ քրիստոնյա վերնակիր գրող անցիմը։ Այսօր ամենամեծ հպարտությունը հայասքին, որ ինքը առաջին ասն է, որը ընդունած է քրիստոնեությունը, բայց դժբախտաբար այնքան էլ վայել կյանք չենք ապրիր, քրիստոնյայի վայել կյանք։ Այսօր կտեսնեմ իմ գործի ասպարեզի միջոցով, ես շատ հանդիպած եմ քաղցր երիտասարդներով, քաղցր երիտասարդուհիներով, իրենք դարձած են իմ ընկերներս, իրենք շատ հավատարիմ մարդիկ են, շատ սիրելի մարդիկ են,
Բայց գիտեք ինչ, իրենք կամչնան թշպախտություն է, երբ կտեսնեն, որ իրենք կամչնան Աստծո փառը գործածել է։ Մարդիկ առաջին, որ լսեցին, որ ես աբաշխարեր եմ, իրենք ծիծաղեցին իմ վրա։ Եվ շատ անգամներ ինձ մեկը խուսափեին։ Գմտածեին, որ ես կրնալ լալ կոմպլեքս կամ հոգեկան հիվանդ մարդ դառնամ, աբաշխարութեն է վերջ, որովհետև թշպախտաբար այդպիսի վատ գաղափար արած են, աշխարհ այդպիսի վատ գաղափար արած է հոգևորի մասին։ Ասեմ քեզի, ես այսօր պիտի չերկեմ, պիտի չերկեմ քո սիրած երկերդ։ Ես այսօր պիտի խոսիմ և պիտի երկեմ տիրոջ մասին։ Ես այսօր պիտի սկսիմ իմ խոսքս աբաշխարութենը և պիտի չի վերջացնեմ աբաշխարությունով, որովհետև ամենագարևոր բանն է, որովհետև հիմա մահը շատ մոտ է, մահը շատ մոտ է, շատ իրական է։ Մենք կտեսնենք ինչ կլագոր, մենք կտեսնենք աշխարհի վիճակը ինչ է, աշխարհը տակնո վրա է, մարդիկ վախի մեջ են։ Եվ ամեն մարդ ենթարկված է մահանալու։ Դժբախտաբար այս վայրսը շատ մարդոց հավատքը մեջ տեղբերավ։ Շատ մարդոց հավատքը, ինչպես թիակմը ալիքներու վրա, այդպես իրենց իրականությունը վեր պարսացուց, այս բստիկ վայրսը, անդեսանելի վայրսը։ Սիրելիս, աբաշխարություն, այսինքն, ասել ոչ մեղքին և ասել այո Հիսուսին, աբաշխարությունը ուրիշ բան չէ, քան քո հին անձդ իր մեղքերով, իր ամեն վատություններով մեռնի և ձանի նոր անձը, նոր անձ, բարգված անձ, բարգված։ Այսօր եթե ես քեզի ասեմ, որ ես ունիմ այդ տեղը, որ քեզի կփրկե կորոնային, դու ամեն բան գնես այդ տեղը առնելու համար։ Բայց ես այսօր ավելի կարևոր տեղի մասին պիտի խոսեմ։ Այդ տեղի անունը Հիսուս Քրիստոսի արյունն է։ Այս տեղը ինձ փրկեց դժոխքեն։ Եվ այսօր Հիսուս Քրիստոս պատրաստ է նույնպես քեզի փրկել դժոխքեն։ Աբաշխարություն, այսինքն Հիսուս Քրիստոս փառավորվի քո կյանքի մեջ, այսինքն Հիսուս Փառը քեզի համար խնդալիք բար չդառնա, ոչալ օդար բար դառնա։ Դժբախտություն է, երբ երդասարտներ կամչնան Հիսուսի անունը դալ է, իրենք ոյվ է մեկ սուրբի անուն գրնան դալ, բայց երբ որ Հիսուսի նյութը լա, իրենք անդարբեր կվերապերին, որովհետև կամչնան, գիտեք ինչու կամչնան, որովհետև սատանան գիտե, որ Հիսուս Քրիստոսի անունը ինքն է միակ անունը, որ ունի իշխանություն, որ ունի իշխանություն ամեն բանի վրա։ Երբ ես ընդունեցի Հիսուս Քրիստոսը դեր եփրկիչ, ես ունեցա նոր կյանք, նոր սկիզբ, նոր որոշումներ և նոր աբակա։ Ես սի այո Տեր, ես քեզի կընդունիմ, և ես սկսա ծառայել տիրոջը։ Երբ ես սկսա ծառայել տիրոջը, Տերը եղավ իմ գործընկերս, Տերը եղավ իմ գործընկերս, Սուրբ Հոգի Աստվածը, Սուրբ Հոգին, որու մասին կրնալ ատուն քիչ լսած ես, դժբախտաբար, Սուրբ Հոգին ամենակարևոր բանն է այսօր իմ և քո կյանքի մեջ։ Այսօր մենք ոյվ մեկ տեղ, ոյվ մեկ անհայտ տեղ չենք կրնար երտալ, եթե մեր հետ չունենանք կարդես։ Սուրբ Հոգին մեր կյանքի կարդեսն է, Սուրբ Հոգին է, որ ինձ և քեզի գարաշնորթ է ճիշտ ճանապարհին։ Այսօր ես և դու ունինք ծրի նվեր մգրդվելու տիրոջ Սուրբ Հոգով։ Ես երբ ընդունեցի Սուրբ Հոգին, ունեցա այդ ներքին խաղաղությունը։ Քեզի համար ծանոթ է ներքին խաղաղություն Փառը, բայց գրնալալ անծանոթ է Սուրբ Հոգի Փառը։ Ներքին խաղաղությունը ուտա միայն Սուրբ Հոգին։
Ես ունեցա ներքին խաղաղություն եւ ունեցա իմ ցանկի կարդեզը։ Ես ունեցա իմ ցանկի առաջնորդը, որ ինձ գտաներ դեպի ճիշտ ճանապարհ։ Սիրելիս, այսօր վատ օրերում եք կապրինք։ Սատանան շատ ակտիվ է։ Սատանան ունի ծրագիր ու ցանկի համար։ Սատանան գուզե թուն հերու մնաս, ինչքան որ գրնաս, հերու մնաս Աստծո մեջ։ Սատանան գուզե մեր երդասարտները, մեր հայ քաղցր երդասարտները ընկղմին ցանկի ամեն հոգսերու մեջ եւ ժամանակ չունենան իրենց երեսը դարձնեն դեպի Տերը։ Սատանան դված է երդասարտներուն այնպիսի ամճնալու սկացում, որ իրենք կամճնան Աստծո մասին խոսելու։ Ես կտեսնեմ հաջողակ երդասարտներ, ունիմ այնքան հաջողակ ընկերներ, որոնց մով ես միշտ կհբարտանամ։ Լիբանանի մեջ, Հալեբի մեջ, Հայաստանի մեջ ունիմ 60 ընկերներ, որոնք շատ հաջողակ են, շատ քաղցր մարդիկ են, շատ բարի մարդիկ են, բայց գիտեք, իրենք Աստծո մեջ հերու են։ Աստծո մեջ հերու, գրնալ լսես ինչ խոսես։ Ինչս էլ Աստուծո մեհերու։ Եվ ուր քեզի փաստադրեմ, ինչս էլ Աստուծո մեհերու։ Նույնիսկ ցույց ով որ ինձ գլսես եւ գահաջախես եկեղեցի եւ ծառայողես, գրնաս ցույց լալ Աստուծո մեհերու։ Այն անձը, որ ունի Աստուծո հետ փող հարաբերություն, այդ անձը, որ ունի Աստուծո հետ խոսակցություն, ատի չի ճաշակած Աստուծո քաղցրությունը։ Եվ հետևաբար չի ճանչնար Աստուծո։ Լսած է Աստուծո մասին, այո։ Լսած է Հիսուս Քրիստոսի մասին, այո։ Գարտածած է Աստուծո խոսքը, գրնալ ալ, այո։ Բայց երբեք եւ երբեք դու չես գնար մարդումը ճանչնալ, եթե մարդու հետ հարաբերություն չունենաս։ Դու գրնալ ալ լսած ես իմ մասիս, բայց եթե ես եւ դու չենք հանդիպած եւ չենք խոսած եւ ժամանակ չենք անցած միասին, դու ինձ չես ճանչնար։ Նույնպես ալ իմ եւ Աստծո հարաբերությունը երբեք ես չեմ գրնարսել, ես Աստծո ճանչնամ, եթե ես Աստծո հետ փոխ հարաբերություն չունիմ, եւ այդ է սատանային առաջին նպատակը։ Շատ ծառայողներ գա եկեցի մեջ ուքան ծառայելու, որովհետեւ իրենք կսիրեն ծառայել։ Շատ բարի երդասարտներ կան, որոնք ուքան եկեցի գծարայեն, գվազեն, եկեցի մեջ այնքան հավատարմոր են գծարայեն։ Բայց իրենք իրենց կյանքի մեջ հարաբերություն չունին Աստծո հետ։ Եվ օր գուքա, եւ տեսած եմ, եւ գճանշտամ շատ մարդիկ, որոնք կամած կամած կհոգնին այլևս եւ գերանան եկեցի են։ Սիրելիս, այս փոլորը սատանայի ծրագիրն է։ Տիրոջ հետ շփումը, տիրոջ հետ հարաբերությունը գերացնեք ու կյանքեդ սատանայի իշխանությունը։ Ինչքան դու մոդենաս Աստծո հետ, այնքան սատանան գերանակ ու կյանքեդ, որովհետև լույսը եւ խավարը նույնտեղ չեն գտնվիր, որովհետև երբ լույսը կա, խավարը կան հետանա։ Ահա եւ վերջ, վերջ անարգության։ Եկեք վերջ դնենք անդարբերության Աստծո հանդեպ։ Եկեք վերջ դնենք ծիծաղելու այն մարդկանց վրա, որոնք հավատարմոր են գծարավեն Աստծո։ Ես այսօր քեզի գոչ կուղեմ, որպեսզի այլևս չծաղրես Աստծո։ Աստծո ծաղրելը ոչ թե Աստծո ուղագիորեն ծաղրանքի խոսքերս էլ է միայն, Աստծո ծաղրելը նաև ծաղրելն է Աստծո օծյալին։ Այսօր ոյվ է մեկ կահանա, ոյվ է մեկ վարդապետ, ոյվ է մեկ պատվելի, ոյվ է մեկ անձ, որը քեզի կխոսի Աստծո մասին, կամ քեզի գսե, որ Աստված կա, Աստված քեզի գրնա փրկել, հաջիս, խնդրեմ, գպավե ծաղրես այդ մարդուն, գպավե անարգես, որովհետև դու այդ մարդուն չես անարգեր, դու Աստծո օծությանը կանարգես։ Այսօր մարդիկ տակավին կմերժեն Աստծո։ Ես կսեմ, ահա եւ վերջ
Աշխարը գսե քեզի ահա եւ վերջ։ Իրավիճակները գսեն քեզի ահա եւ վերջ։ Եվ թուն դագավին խաղը խաղաս։ Դագավին թուն քեզի թույլ գուտաս որ անհետեթ բաներանես։ Անհոգ կյանք ապրիս։ Այս խոսքը նաև գվերապերի եկեղեցի ծառայողներու, բոլոր եկեղեցիներու ծառայողներու, բոլոր եկեղեցիներու նորեն գշեշտեմ։ Եկեք վերջ դնենք այլևս իրար վրա հարցակել է։ Եկեք թաթարինք այլևս դպավե իրար վրա հարցակինք։ Դպավե ամեն մեկը Մույսեն ավելի իրեն կերաթաս համար է։ Թուն ինձ մե բարձր չես, ոչ ալ ես կեզ մե ավելի բարձր։ Դպավե աստծո մարմինին էդ խաղ խաղանք։ Եկեղեցին Հիսուս Քրիստոսի մարմինն է։ Եվ ոյվե մեկ եկեղեցի, որը գպարավոր է դիրոչը, որը գհավադա հոր, որդու և Սուրբ Հոգին, այդ եկեղեցին դիրոչ մարմինն է։ Եվ չփորձվի ոյվե մեկը անարգի այդ մարմինը։ Վայ եկերը այդ անձին, որ գփորձե անարգել ուրիշ եկեղեցի կամ ուրիշ եկեղեցի անդամի։ Ահա եւ վերջ։ Այսօր ամենակարևոր բանը, որ բոլոր հավատացյալներով մենք միապանվինք, միապանալանք։ Աստծո խոսքը գսե, մեկ հոգին գաղթի հազարի, իսկ երկու հոգին գաղթեն դաս հազարի։ Սիրելի հավատացյալ, այսօր եկած այն օրը, որպեսի վերջ դնենք իմ և քու տարբերությունները։ Եկուր այսօր հոգով միապանվինք և աղոթենք։ Այսօր բժիշկները միապանված են, այսօր երգիրները միապանված են, այսօր կուսակցությունները միապանված են այս կորոնա ճահրի թեմ։ Ես և թուն իպր հավատացյալներ այսօր գանչված ենք միապանվելու և աղոթելու և դիրոչ Սուրբ Արյունը հրճագելու մեր երգիրի վրա։ Այսօր դիրոչ Սուրբ Արյունը, դիրոչ պաշտպանությունը կհրճագեմ լիբանանի վրա, դիրոչ արյան պաշտպանությունը կհրճագեմ Սուրիո վրա, դիրոչ արյան պաշտպանությունը կհրճագեմ Հայաստանի վրա, Կանադայի վրա, Ամերիկայի վրա, Եվրոպայի վրա, Օստրալիայի վրա եւ ամեն երկիրներու վրա, արաբական ամեն երկիրներու վրա։ Այսօր բոլորս պետքություն ունինք դիրոչ արյանը պաշտպանությանը։ Գրնալալ քեզի համար խնդալիք է այս աղոտքս։ Հաջիս վերջ դուր այս խնդալում, որովհետև թուն չի գրցար պամը փոխել։ Թուն որ գխնդաս, դու նստած վախով գխնդաս։ Այսօր եկեղեցիներ, որոնք չեն գեցած իրեն ծառայությունները, գիտեք ինչու չեն գեցած իրեն ծառայությունները, որովհետև մենք կհավատանք, որ տիրոջ անունը վեր է ամեն անուն է, տիրոջ Սուրբ անունը վեր է կորոնային, տիրոջ Սուրբ անունը վեր է ամեն վտանք է։ Այսօր ինչպես հիվանդանոցներում մեջ բժիշկներ իրենց կյանքերը վտանգած հիվանդներուն հոգ կտանին, այսօր եկեղեցի բարդականությունն է հոգևորի մեջ պատերազմին, ինչպես բժիշկները կպատերազմին կորոնայի թեմ, այսօր եկեղեցիներու բարդականությունն է հոգևորներու բարդականությունն է, հավատացյալներու բարդականությունն է իմ և քու բարդականությունը, թե որ դունը նստած ենք, մենք այսօր հոգևորի մեջ հարցակինք կորոնայի վրա, մենք այսօր պետք է աղոթենք միապան, գպավեցի ծաղինք, գպավե անարգենք տիրոջ անունը, երբեք և երբեք գիտությունը և Աստված չեն հագասեր իրար։ Շատ լավ գիտեք այս բանը, ամենամեծ դքեդությունն է, ով որ գքերաթասե գիտություն Աստծո վրա, այսօր Աստված գիտնականներու գիտնականն է,
Այսօր դուն որ քիչ մկիդություն ունես, գրնալը լավարդած ես քու գարձիկով լավ համարսարանը, գրնալը բժիշկ ես, գրնալը երկրաչափ ես, գրնալը պաստապան ես, գրնալը քիտնական ես. Այսօր գանարկես Աստուծո, որովհետև դու 6 տարվա մեջ այնպիսի գիտելիքներ ունեցար, որ այլևս քեզի համար Աստծո մասին խոսիլը խնդալիք բան մնի։ Ասեմ քեզ, սիրելիս, քեզ մեջ շատ ավելի մեծ գիտնականներ կան, որոնք կհավատան Աստծո, քեզ մեջ շատ ավելի մեծ բժիշկներ կան, որոնք այսօր հիվանդանոցերում մեջ այս կորոնա ճահրին դեմ կպատերազմին, բայց իրենք ձունգի կան և գաղութեն Տիրոջ Հիսուս Քրիստոսին, որովհետև իրենք գսեն, որ մենք կրինք մեր ընելիքը, բայց ամեն բան Տիրոջ ձեռքերում մեջ է։ Հաջիս գպավետուն քեզի գարձես որդուն, եթե երկու պար կիդես, ուրեմն ասված չի գա, ուրեմն քո այս կիդությունդ Աստուծ մի ավելի բարձր է։ Դժբախտաբար կիդությունը և ասված նորեն գսեմ չեն հագասիր, բայց դեկետ գիտնականները և ասված կհագասին։ Հիմար է այն, որ գսի ասված չի գա, ես չեմ ասել, Աստուծո խոսքը գսեմ։ Սիրելիս, ահա և վերջ, կաղաչեմ քեզի, կաղաչեմ քեզի, մտածեք ու փրկությանդ մասին, դու ուրիշ բան չես կրնարնել հիմա, դու ուրիշ բան չես կրնարնել, ասեմ քեզի, չունիս բան մնելիք դու հիմա, դու հիմա դունը նստած, ես եւ դուն դունը նստած, լավ գուդենք, լավ գխմենք, լավ գքերնանք, ուրիշ բան չունինք անելիք։ Հաջիս, խնդրեմ, մի հպարտանար Աստծո վրա։ Սիրելի հավատացյալ, սիրելի եկեղեցի հաճախող, ովևէ մեկ եկեղեցի հաճախող, իմ խնդրանքս, որ այս վատ օրերուն չհերանաս եկեղեցին։ Եկեղեցին այդ տաճարը չէ, եկեղեցին ես եվ տունենք, որովհետև Աստծո խոսքը գսե, թունես սուրբոգու տաճարը։ Այսօր ես եվ թուն եկեղեցին ենք, այսօր գրնալալ մենք չենք կրնար եկեղեցի տաճար հավաքվիլ, որովհետև մենք պետք է հնազանդինք կառավարության, բայց մի հերանար եկեղեցի են, եղիր թուն եկեղեցի, եղիր դունիտ մեջ եկեղեցի, մի ապանվիր կու ընտանիքի անդամներու հետ, որովհետև հավատքդ գրնա կյանքեր փրկել, հավատքդ գրնա գյանքեր պրգել։ Այսօր գանչված ենք ես եվ տուն բարեխոսել մեր ընտանիքներու համար, բարեխոսենք իրար համար, այսօր գանչված ենք մենք բարեխոսել եկեղեցիներով իրար համար, իրար բարսացնելու համար։ Սիրելիս, ահա եւ վերջ, կտեսնեմ երիտասարդներ, որոնք միտի խոսիմ երևույթի մասին, որ ինձի շատ նեղություն կպատճար է։ Այսօր, եթե ես ասեմ, որ ես կբաշտեմ ասինչ ֆուտբոլի խումբը, մարդիկ ինձ կծափահարեն։ Այսօր, եթե ես ասեմ, ես կբաշտեմ ովևէ մեկ երգիչը, ես այդ երգիչի երգրբակուն եմ, ամենավատ բառը երգրբակու, մարդիկ ինձի գրնան թրական պատասխան տալ կամ գրնան հետս հագասիլ, բայց վրաս չեն ծիծաղիր, չեն խնդարին վրաս։ Այսօր եթե ես ասեմ, ես կպաշտեմ ասինչ երգիրը, ես խենթ կլամ ասինչ երգիրի վրա, եթե իմ պրոֆայլ պիկչերս այդ երգրի նգարը տնեմ, եթե ես իմ կազագիս վրա դբեմ այդ երգրի անունը, կամ եթե ես իմ կազագիս վրա դբեմ այսինչ խումբին անունը, մարդիկ չեն խնդար վրաս, բայց այդ վարյանին, որ ես կխոսիմ Հիսուս Քրիստոսի մասին, ամա ասիալ ադոնց մեյե, վերջ, լուրջ, վերջ, ով որ ինձի գճանշնա գիտե, որ ես ադոնց մեջ եմ, ախր կարգին դղա եմ, նորմալ մարդ եմ, ով որ ինձի գճանշնա գիտե ինչ կան կատագասեր եմ, ով որ ինձի գճանշնա գիտե ինչ կան խենթություններ ունիմ, իմ երկի ասպարեզիս մեջ ինչ կան հաջողակ մարդ եմ, այո,
Բայց այս բաները բոլորը ես կբարձեմ Աստծուս, որովհետև օր մորանց ես չեմ ամտցած Աստծուս մեզ, որովհետև ես չեմ ամտցած Թավանիլ Հիսուս Քրիստոս իմ դեր եւ իմ Փրկիչ, եւ ես դեսած եմ թե մարդիկ ինչպես իմ վրա կծիծաղին, բայց դեսած եմ շատ մարդիկ, որոնք առաջ գանարկեին այդ բանը, բայց հիմա գահարկեն Պարք Աստծո իրենց համար, եւ դուք գիտես դուք ես։ Սիրելի հավատացյալ, ահա եւ վերջ խաղաս եկեղեցի աշխարհ։ Դժբախտաբար այս դժվար օրերուն վախը եւ իրավիճակները իշխեցին շատ մը հավատացյալներու վրա։ Այսօր բժիշկ մը հիվանդանոցի մեջ չի գրնար ինքը վախ կոտը լալ, որովհետեւ ինքը չի գրնար բուժել, եթե ինքը վախնա։ Այսօր ես եվ տուն, իբր հավատացյալներ, մենք չենք գրնար պատերազմիլ, մեր պատերազմը, հոգևոր պատերազմը, սատանային թեմ, որը գեցած է ամեն հիվանդության հետև, նույնպես ասես կորոնավայրուսի հետև, լավ լսե, ես եվ տուն չենք գրնար պատերազմիլ, եթե մեր սրդերը վախով լեցված է։ Չունիս ուրիշ ջար, կամ գվախնաս, կամ գհաղթես։ Ես որոշեցի հաղթեմ։ Եթե լավ օրերուն կծառայեր տիրոջ, եթե լավ օրերուն կհաջախեր եկեղեցի, նորեն գսեմ, եկեղեցին այդ տաճարը չէ միայն։ Եթե լավ օրերուն դուն գնեիր տիրոջ գործը, կհբարդանայիր, որ դուն գնեիր տիրոջ գործը, եթե լավ օրերուն կքարոզեիր կուտրացիներուդ, կընկերներուդ, որ Աստված կա, Աստված կփրկե, այսօր քեզի Հիսուս Քրիստոսը դված է իշխանություն, որպեսի դուն գողես սատանայի գլխու վրա, որովհետև քո դեր Հիսուս Քրիստոսը ինքը գողեց օծի գլխու վրա։ Այսօր ես եվ դուն կանչված ենք լալու այդ հոգևոր բժիշկները, որ պիտի աղոթենք, պիտի չի թաթարինք աղոթելու մեր ընկերներու համար։ Ովևէ մեկ եկեղեցի հավատացյալ, այսօր մենք պետք է թաս առնենք, թաս սորվենք այսօր երկիրները, գուսակցությունները, որոնք իրենց բոլոր դարբերությունները, որոնք բոլոր իրենց դարբեր գուսակցական դիրքորոշումները մեկ դիտրին եւ բոլորը միապան սկսան պատերազմիլ այս ճահրի դեմ։ Այսօր եկուր ես եվ տուն, իբր հոգևոր մարդիկ, միապանվինք եւ մենք մեր սուրբ գործը կատարենք, օգնելու համար մեր կառավարության, օգնելու համար մեր գուսակցություններուն, օգնելու համար մեր երկրին, օգնելու համար այս բժիշկներուն։ Այսօր եթե դուն եւ ես վախնանք, մենք օգնած չենք լար այդ բժիշկներուն, որոնք իրենք իրենց կյանքը վտանգի դրած են, այսօր իրենք մարդնաբես կհոգնին, մարդնաբես ռիսկի դրած են ամեն բան, մարդնաբես կպատերազմին, բայց այսօր իմ եւ քո բարդականությունդ հոգեւորաբես պատերազմին, որպես իրենց օգնենք։ Այսօր պետք է մենք բարեխոսենք մեր բժիշկներուն համար, այսօր պետք է մենք բարեխոսենք սիրելի գիտությունը կերատասող ընկեր, որ կերատասես գիտությունը, երբեք եւ երբեք Քրիստոս գիտության թեմ չեր։ Եվ այսօր մենք իբր հավատացյալներ երբեք եւ երբեք գիտության թեմ չենք։ Մենք այսօր գաղութենք մեր բժիշկներուն համար, որպեսզի իրենք դիրոջ արյան պաշտպանություն ունենան, որպեսզի Տեր իրենց իմաստություն տա, որպեսզի իրենք կարենան ընել իրենց պարտականությունը։ Այսօր եկուր խոնարհիր տիրոջ առջև, վերջ դուր այս ընթացքին, այլևս կատակ չկա։ Եկած է օրը, որ խոնարհեցնես քո սիրտդ, ընդունիս Հիսուս Քրիստոսը, ընդունիս Հիսուս Քրիստոսը քո Տեր եւ քո Փրկիչ, որովհետեւ երբ ընդունիս Հիսուս Քրիստոսը, ես քեզի պիտի խոսիմ երևակայական բաներ, ես քեզի պիտի խոսիմ այդ բաները, որոնց մեջ ես անցա։ Ես
շատ անգամներ կխնդրայի այդ մարդոց վրա, որոնք Հիսուսի մասին խոսեին։ Ես չէի հավատար, որ Աստված գրնա փամը փոխել։ Եվսի եթե գա Աստված, եթե Աստված իրական է, դող պաստե այդ մեկը։ Եվ Աստված դարիներու ընթացքին ոչ թե պաստեց, այլ ինձի ամեցուց, որ ինքը ամեն բանը ավելի իրական է։ Ես մահի ենթարկվեցա 2013 թվականին, շատերդ գիտեք այս պատմությունը։ Ես մահի ենթարկվեցա, երբ տերորիստներ հարձակեցան մեր բասի վրա, և մահը այնքան մոտ էր ինձի, ես տեսա մեռած գին, որի 5 վայրկյան առաջ ես իրեն հետ կխոսեի, ինքը ինգավ և մեռավ իմ ոտքերուս վրա։ Ես աչկովս տեսա մահը։ Եվ այդ օրը ես քեդինը բարգած, բասի քեդինը բարգած, գաղոթեի, Տեր, կխնդրեմ, եթե գաս, եթե իրական ես, բրգե ինձի, բրգե այս մանուկներուն, մեր հետ մանուկներ գային, որոնք եկած էին Անտիլիասի վանքը ուսանելու։ Եվ Աստված հրաշք գործեց այդ վարգյանին։ Աստված գեցուց ամեն գաբարները, Աստված գեցուց ամեն այդ վտանգը։ Իրենք հրաշքը տեսան իրենց աչքերով, և իրենք այսօր, իրենց մեջ կամ 3-ը կամ 4-ը արդեն իրենք վանքի մեջ, իրենք հիմա վարդապետներ են դրնալալ, արդեն իրենք մեծած են, և իրենք տիրոջ ճամփու մեջ են։ Գրնակ հարցնել իրենց։ Մենք վայելեցինք Աստծո հրաշքը։ Աստված խդրություն չտրավ, որ ես ինչ եկեցի եմ, և իրենք ինչ եկեցի են։ Աստված սիրեց ինձի այդպիսի սիրով, որ ինձի համար իր միածին որդին ըրգեց։ Եվ Աստված սիրեց այդ մանուկներուն այնպիսի սիրով, որ իր միածին որդին ըրգեց։ Աստված խդրություն չտրավ։ Եվ մենք տեսանք այդ հրաշքը։ Եվ զարմանամ, որ մարդիկ միջև իմա համառորեն կպատերազմին, գա Աստված, չի գա Աստված, սիրելիս, գա Աստված, գրնալ վաղթուն չլաս, ես չլամ, բայց Աստված գա։ Աստված ամեն իրականությունները վեր է։ Ահա եւ վերջ, վերջ ադելության, դժբախտաբար, մեր հայ ազգի մեջ ադելությունը ինչքան մեծ տեղ գրաված է։ Հիսուս Քրիստոս կերատասեց սերը ամեն բանը վեր։ Աստված իր խոսքի մեջ գսե հետևյալը. Եթե թունք ու եղբորը չես սիրեր, որում կտեսնես, սուտ ես, եթե ասես, ես Աստծո կսիրեմ, ասի պետք է ինձի և քեզի արտընծնե այլևս։ Մեղքի վարձկը մահ է, գսե Աստծո խոսքը։ Ադելությունը մեղք է, որովհետև ինչ որ Աստծո մեջ է, մեղք է։ Եկուր այսօր, որովհետև չես գիտեր վաղը ուր գնաս, եկուր այսօր ներենք իրար, եկուր այսօր ներենք իրար։ Եթե ոյվ է մեկը քեզի նեղացուցած է, եթե ոյվ է մեկը քեզի վիրավորած է, խնդրեմ, ոխ մի բահեր իրեն հանդեպ, ոխ մի բահեր իրեն հանդեպ, ները իրեն, սիրե իրեն։ Ես այսօր քեզի գոչ ուղեմ, որ ընդրես անցմը, և իրեն ասես, ես քեզի կսիրեմ։ Այս իրավիճակներում մեջ սիրելիս ամենա քաղցր բանը սիրո արտահայտությունն է։ Սեր, որը գահաղթե
վախին։ Տիրոջ խոսքը գսե, սիրո մեջ վախ չգա։ Այսօր աշխարը վախի մեջ է։ Մարդիկ վախի մեջ են մահե, եւ մարդիկ վախի մեջ են դժողքեն։ Այդ մարդիկ ավելի լուրջ է արած են կյանքը։ Բայց այսօր ասեմ քեզի, գսկսի ամեն բան սիրով։ Երբ դու սիրես, դու գխոնարիս, դու գներես։ Եվ ամենամեծ սերը Աստծո հանդեպ մեր սերը պետք է լա։ Սիրեք ու դեր Աստվածդ ամբողջ սրտովդ, ամբողջ մտքովդ եւ ամբողջ հոգիովդ։ Այսօր ժամանակը եկած է, որ այլևս չամշնանք Աստծո մեջ։ Այսօր ժամանակը եկած է, որ խոնարհին տիրոջ արչեվ։ Եվ ասենք Տեր, ես քեզի կսիրեմ, սիրելի բադանի, երիտասարդ, երիտասարդուհի, եկեք այսօր ավելի և ավելի խոսինք Աստծո մասին իրար հետ։ Աստծո մասին խոսիլը կոմպլեքսություն չէ, Աստծո մասին խոսիլը ամոթ չէ, Աստծո մասին խոսիլը դեկեդություն չէ, Աստծո մասին խոսիլը պատիվ է մեզի։ Խնդրեմ, մի ապանվիր իմ հետ։ Վայլ է Աստծո սերը, ես հիմա պիտի երկեմ երկմը, որը գարդահայտ է Աստծո սերը մեզի հանդեպ։ Ուշադիր լսե այս բարերուն, ուշադիր լսե և տես Աստված քեզի ինչքան սիրեց։ Աստված քեզի սիրեց այնպիսի սիրով, որ իր միազին որդին ղրգեց քեզի համար։ Հիսուս Քրիստոս խաչը բարձրացավ, ինքը չարչարվեցավ, որպեսզի դու այսօր ուրախ ապրես եւ ոչ թե վախով։ Տիրոջ խոսքը գսե, իմ վերքերով դուք բժշկված եք։ Այսօր ես կհավատամ, որ այս խոսքը բռնողը ինքի երբեք չի հիվանդանար։ Որովհետեւ խոսքը գսե, նույնիսկ եթե մահամերս թույն խմեք, ցեզի բան չի պատահիր։ Ես չեմ ասել Աստծո խոսքը գսե, սիրեք ու Տեր Աստծուդ, եկեք միասին վայելենք Աստծո սերը։ Քեզ հետ է միշտ, չի լքինա քեզ, քո գողքին է նա, նա սիրում է քեզ, նա իր նրա, եվ դու կտեսնես։ Սեր է Աստված, սեր է անսահման, Ամեն։ Աստված սեր է անսահման։ Այսօր եթե դու առանցին գսկաս, եթե այսօր դու մենագության մեջ ես, եթե այսօր գսկաս, որ ամեն բան վերջացած է, եթե այսօր գսես, ահա եւ վերջ, մոտեցավ իմ կյանքի ավարտը, Աստված քեզի գսե, ես սեր եմ։ Եղիր Աստծո հետ մեկ, միապանվիր Աստծո հետ, խնդրի Աստծո ներգայությունը քո կյանքիդ մեջ, եւ ամենակարևորը, երբեք եւ երբեք մի ամուսնար տիրոջ անունեն, որովհետեւ Տերը գսե, այն որ կամուսնա իմ անունը ստալ է, ես իր մեկ կամուսնամ Աստծո, որովհետեւ Տերը գսե իր խոսքի մեջ, այն որ կամուսնա, որովհետև Տերը գսե իր խոսքի մեջ, այն որ կամուսնա ինձ մե, ես հորը առջև կամուսնամ իր մե։ Այսպիսի խոսք, այսպիսի իմաստով խոսք ունի Տերը։ Եկեք չամուսնանք տիրոջ մե։ Սիրելիս, ես պիտի խոսիմ մեղքի մասին նույնպես։ Մեղք, մեղքը աշխարհ մտավ Աթամով, բայց երկրորդ Աթամը, որ Հիսուս Քրիստոսն է, աշխարհ եկավ, որպեսզի մեր մեղքերը վերցնե։
ինքը քո մեղքերդ վերցուց։ Ինքը քեզի համար լացավ։ Ինքը աշխարհի ամեն մեղքեր իր վրա գրեց։ Այնքան շատ էին Հիսուսի գրած մեղքերը, որ Հայր Աստված ցկեց իրեն։ Այնքան մեղք վերցուց իր ուսին վրա, իմ և քո մեղքերդ։ Եվ ինքը խաչվեցավ, և սավ կատարվեցավ, մահացավ, բայց երրորդ օրը ինքը հարություն արավ, հարություն արավ, և այդ հարությամբ ես Եվթուն փրկվինք դժողքեն, Տերը մեզի առիթ տվավ։ Այսօր գրնա Ալլալթուն գաղտաս Աստուծո, գրնա Ալլալթուն նույնիսկ եկեղեցի հաջախող անձ ես, գրնա Ալլալթուն շատ լուրջ ծառայող ես, գրնա Ալլալթուն երբեք եկեղեցի չես երթար, բայց քո սրդիդ մեջ գաղտաս Աստուծո, ես քեզի իսեմ վտանգավոր բանի մասին, Աստված և մեղքը իրար հետ չեն հանդիպիր։ Եթե թուն կգարձես, որ թուն պրգված ես, պարձապես միայն, որով է դեվ Աստծո գահավատաս, դժբախտաբար թուն սխալած ես այս կանդարի է։ Երբ մենք ընդունինք Հիսուս Քրիստոսը մեր Տեր և մեր Փրկիչ, մենք չենք կարողանալ մեղքի կյանքով, մենք չենք կարողանալ մեղք գործել, և ասենք Հիսուսը մեր Տերն է։ Այսօր եթե թուն որևէ մեկ երկրի մեջ գաբրիս, և այդ երկրի կանոնակրեն դուրս բան մգնես, կբռնեն քեզի և կփանդարգեն։ Նույնպես էլ Աստծո թագավորությունը ունի կանոններ։ Երբեք մի կարծեր, որ թուն գրնաս փրկված լալ, եթե թուն այդ կանոնները խախտես։ Այո, մենք շնորհքով փրկված ենք, Հիսուսի շնորհքով, բայց մեղքի վարձքը մահ է։ Այսօր եթե թուն քո մեղքերովդ գաբրիս, թուն այսօր խաբված ես, այսօր օրն է, որ ասես մեղքերուդ ոչ, այսօր օրն է թուն աբաշխարես, աբաշխարություն, այսինքն մտափոխություն, այսինքն մեղքին ասես ոչ, և թուն թարնաս դեպի Տերը և ապրիս տիրոջ թագավորության մեջ, ըստ տիրոջ կանոնակրին, որ այս կանոնակրի մեջ չկա մեղքը։ Ամենադժվար բանը առանց մեղքի ապրիլն է շատ մարդոց համար։ Մարդիկ պատրաստ չեն տիրոջ գալու, որովհետև իրենք պատրաստ չեն իրենց մեղքի կյանքը յետև տնել։ Մեղքը շատ մեծ բար է։ Չսիրելը մեղք է, չներելը մեղք է, նախանցիլը մեղք է, հայհոյելը մեղք է, ծաղրելը մեղք է, այո, ձխելը մեղք է, գիտենք, խմելը մեղք է, նույնպես գիտենք, բայց եկեք չքննադատենք իրար, չթադաբարդենք իրար մեր խոսքերով, այսօր բոլորս պետք ունենք ճանչնալու, թե ինչն է իրական, թե ինչն է մեղքը իր մեծ իմաստով։ Մեղքը նույնիսկ Աստծո չծառայելն է, մեղքը քո տաղանդները սիրելի հավատացյալ, մեղքը այն է, որ երբ Տերը քեզի փրկեց, թուն վերստին ծնար, բայց թուն անդարբեր ձևով գաբրիս, գրնալ թուն ոչ կհայհոյես, ոչ կձխես, ոչ կխմես, ոչ կփամփասես, բայց թուն անդարբեր ես քո եկեղեցիի հանդեպ, որը տիրոջ մարմինն է, ասեմ քեզի թուն մեղքի մեջ ես։ Սիրելի ոչ հավատացյալ ընկեր ընկերուհի, մեղքը շատ մեծ իմաստ ունի, մեղքը քեզի կգաբե, մեղքը անձ է, որ ունի իր կանոնները, ամեն բարի Աստուծո մեջ է։ Գրնալ Ալլալթուն այսօր ասես, ես բարի մարդ եմ, ես ոչ կահյոյեմ,
ոչ կփամփասեմ, ոչ կսդեմ, ոչ կկողնամ։ Ես բարի իմ կյանքով գապրիմ, ես կօգնեմ։ Սիրելիս, տիրոջ խոսքը հստակ կսե։ Անոր հավատաց այս լուրին եւ ընդունեց տիրոջ Հիսուս Քրիստոսին Տեր եւ Փրկիչ։ Այն որ ոչ ըսավ մեղքի կյանքին, այն որ վերստին ծնավ տիրոջ հետ, այն որ իր հավատքը բահեց, այն որ իր ընթացքը բահեց, այն որ սուրբ կյանքով ապրեցավ, այդ է որ արժանի է արքայության։ Բարի գործերը չեն փրկեր մեզի, մենք մեր գործերով չենք փրկվիր։ Ահա եւ վերջ, ժամը եկած է, որ մտածես այս կյանքեն վերջ ուր։ Ինչու այսօր, ինչու այսօր ամեն եկեղեցիները կխոսին փրկության մասին, կխոսին վերջին օրերու մասին, որովհետև ահա եւ վերջ, կրնալալ այսօր կու վերջին օրդ է։ Եվ տուն ամբողջ աշխարը շահեր ես, բայց իրոչ խոսքը գսե ինչ օգուտ, եթե ամբողջ աշխարը շահեցար, բայց կու հոգիտ, կու անցըտ կորսնդուսիր։ Այսօր մարդիկ կծկտին հարստության, կծկտին լավ կյանքի, կծկտին տրամտիզելու, կծկտին խաղաղության, կծկտին ամեն բանի։ Ասոնք վատ բաներ չեն, բայց գա վերջ, ինչքան հարուստը լաս, ինչքան հաջողակ անցը լաս, ինչքան ալ սիրված, ինչքան ալ բարի, ինչքան ալ, ինչքան ալ, ինչքան ալ, ինչպիսի անցը լաս, ունիս վերջ։ Գամա, որ մե վերջ գա երկու ճանապարհ, գա թրախտ եւ գա թժուխք։ Աստծո խոսքը շատ հստակ կխոսի, որ այն որ չընդունիր Հիսուս Քրիստոսը իբր Տեր եւ Փրկիչ եւ ոչ չսեր իր հին մեղավոր կյանքին, իր վերջը թժուխն է։ Այսօր ես քեզի կոչ կուղեմ, որ բանաս քո սիրտդ խոնարհիս տիրոջ առջև եւ ընդունիս Տերը եւ ընդունիս Հիսուս Քրիստոսը Տեր եւ Փրկիչ, եւ ան քեզի կփրկե ամենակարևոր բանեն, կփրկե քեզի թժուխքի կրագեն։ Եթե ցուն այսօր գվախնաս մահեն, գվախնաս աս վայրսեն, քեզի իսեմ գա ավելի վտանգավոր բան, գա թժուխք, հավիտենական գրակ, եգուր վերջ տուր այլևս քո այս քորոզությանդ։ Խոնարհիր տիրոջ առջև, ինչպես ես խոնարհեցա, որ դե միակն է, որը մեզի գուտա խաղաղություն նույնիսկ աս դակնաբալի վիճակի մեջ։ Սիրելի ավադացյալ, բայկարինք սատանայի դեմ, այսօր իմ ուղերձս քեզի բարեխոսեք ու ընկերոջդ համար, որը չի ընդունած Տեր տիրոջը, գործազի այն իշխանությունը, որ դրված է քեզի Հիսուս Քրիստոսի կողմէ, այդ Facebook-ը թողլա տիրոջ խոսքը տարածելու համար, այսօր գրնալալ քու թրացիդ, քու ընկերդ պետքություն ունի ինքը փրկության, գրնալալ ինքը վախի մեջ է, որովհետև ինքը Աստծո չի ճանչնար, բայց ցուն ճանչնալով Աստծո, դու քու գլուխդ թրացես բարձի տակ եւ գվախնաս նույնիսկ օնլայն կարոզելը, կարոզել ամճնալիք բար, հա՞, կարոզելը երբեք ամճնալիք բար չէ։ Այսօր գանչված ենք
իրար դալու ատ լույսը, ավետարան, ավետարան, ավետում, այսինքն բարի լուր, այսօր եթե ես եւ դուն ունենք այդ բարի լուրը եւ բահած ենք այդ բարի լուրը, վայ է գերե մեզի։ Այսօր եթե ատ լույսը գտնես սեղանի տակ, վայ է գերե քեզի։ Այսօր ամենակարևոր օրերն են։ Այսօր ամենակարևոր օրն է, որ դուն ելես այդ քու խրջիտետ։ Ես չեմ ասել քեզի իշնես տունը երտաս մարդոց պատտվիս։ Դունիտ մեջ են արկու հերացայնըդ և մեկ հոգի ես է, որ աստված կեզի գսիր է և աստված կեզի համար իր միազին որդին ղրգազ է, որբեսի թուն ունենաս կյանք և ավելի։ Այսօր իմ և կու բարդագանությունըդ է, խրախուսենք մեր սիրելի ընկերներուն, որոնք չեն ճանչնար, չեն լսած Աստծո մասին։ Այսօր շատ մարդիկ կա, չեն լսած Աստծո մասին, հավատացեք։ Գրնալալ քու թրացի չի լսած Աստծո մասին, գրնալալ քու թրացի չի լսած, որ Հիսուս Քրիստոսը գվերցնե իր մեր վախերը։ Թուն այսօր գանչված ես իրեն դալու այդ բարի լուրը, մի լար անցնասեր, մի բահեր այդ լուրը քեզի համար։ Այսօր օրն է, որ քու ցերկերդ փարսացնես և քու ձունգերդ ծրես և աղոթես և բարեխոսես երկրի համար, քու հոգևոր դեսուչիդ համար, քու կահանայիդ համար, քու վարդապետիդ համար, քու հովիվիդ համար, քու պատվելիիդ համար, որպեսի այս մարդիկ, որոնք թրված են, որոնք օծյալ են, որոնք թրված են Աստծո կողմէ, այսօր քու բարդականությունդ է, սիրելի եկեղեցի աջախող, դու նաոթես իրենց համար, որպեսի Աստված իրենց կործած է իր փառքի համար։ Կան մարմնային բժիշկներ, որոնք կբժշկեն մարմիններ, որոնք իրենց կյանքը նորեն գսեն, վտանգի ենթարկացեն, բայց կան հոգևոր բժիշկներ, հոգևոր բժիշկներու բարդականությունն է այսօր ձունք ծրեն և դիրոջ աղոթեն։ Դեր Հիսուս Քրիստոսի անունով միայն և միայն ես չեմ ասել խոսքը գսել։ Կա մեկ միջնորդ մարդու և Աստծո միջև, Հիսուս Քրիստոսն է։ Ահա և վերջ այս խոսքին թեմ ելող մարդիկ, Աստծո խոսքին թեմ մի էլեր։ Եկեք միապանվինք այս դժվար օրերուն և սպրենք հույս և լույս։ Սիրելիս, եթե այսօր ինգած ես վախի մեջ, եթե բռնված ես այսօր վախով, դու խնդիր ունես ուրեմն Աստծո ճանաչողության մեջ։ Եթե Աստծո լավ ճանչնանք, մենք երբեք չենք վախնար։ Մեր Աստված այն Աստվածն է, որ իր ցերկով գեցուց Փոթորիկը։ Մեր Աստված այն Աստվածն է, որ 4 օրվա մեռած Ղազարոսին փտած ոսկորներուն հետ խոսեցավ և ասավ՝ դուրս ել Ղազարոս, և այդ ոսկորները ետ կյանք արին։ Մեր Աստված այն Աստվածն է, որը փորոդին բժշկեց։ Մեր Աստված ամենագարող Աստված է։ Հիսուս Քրիստոս գսե՝ ուր է ձեր հավատքը, ձեր հավատներ։ Այսօր ուր է մեր հավատքը։ Արդյոք մեր հավատքը գտրսևորվի վախի մեջ, կամ մեր հավատքը Հիսուսի մեջ։ Ո՞վ է քո առաջնորդդ, վախը կամ Աստված։ Եթե գվախնաս, ուրեմն Աստված չեք ու առաջնորդդ։ Եթե Աստված եք ու առաջնորդդ, ուրեմն դու երբեք և երբեք չես վախնար։ Գինաս, բայց հետ կելես, որովհետև դիրոջ խոսքով գապրիս։ Այսօր շատ կարևոր է դիրոջ խոսքը գարտանք, որովհետև խոսքով եղավ ամեն բան, և առանց խոսքի ոչ մեկ բան չեղավ։ Խոսքը կփրկե։ Սիրելիս, այսօր դիրոջ խոսքը ինձ հույս կտա։
Դիրոջ խոսքը, դիրոջ խոստումները ինձ կփարսացնեն, երբ ես ինամայթ վախի մեջ, վարգյաններով կգնալալ ինանք վախի մեջ, որովհետև աշխարհ ամեն վարգյա մեզի վախնալիք լուրեր գուտա, երբ որ թիվին բանան վախնալիք լուրեր գան։ Կորոնավայրուսը չէր վիր, բայց թիվին կբանամ, կորոնավայրուսը թիվի է մեծ նկարով գել է իմ առջև, եկուրա մի վախնար։ Բայց այդ վարգյանը կանցնի, և ես հետ կհիշեմ, որ Տերը ինքն է իմ առաջնորդս, ես ինչ եմ վախնամ, որովհետև ես ճանցած եմ դիրոջ բնավորությունը իր խոսքի միջոցով, ոչ թե ես ճանցած եմ դիրոջը մարդումը բացադրության միջոցով։ Այսօր շատ կարևոր է Սուրբ Գիրքը գարտանք, գարտա կյանքի խոսքը, և ինքը քեզի կյանք կուտա, աշխարը քեզի չդար կյանք, աշխարը քեզի կուտա այն ինչ որ ունի, աշխարը չունի կյանք։ Այսօր աշխարը վատ լուրեր ունի, գրնալալ վաղը աշխարը քեզի լավ լուրեր դա, բայց ցուն ինչու առաջնորդվածը լաս, քու ինչու սկացումներդ խախցնե աշխարը, ինչու ցուն դակնո վրա լաս, փոթորի կյանքի մեջ ապրիս աշխարի պատճառով։ Այսօր քեզի մարդահրավեր կուղեմ, որ բաց քո Սուրբ Գիրքդ և սկսիր Աստծո խոսքը գարտալ, և նկարի և թիր Facebook, եկեք այս քաղցր չելենջը ունենք, մի ամշնար, ամեն ինչի չելենջը ունենք, ես 15 օր է չելենջ կնեմ գոր խանոցի մեջ, ադա լավ է, թեմ չեմ ադոր, բայց եկեք ավելի լրջանանք քիչմը, եկեք լուրջ բահերը ապրինք, դմբոներ չլանք, արդեն կքեռնանք, վրանալ դկետ կերնանք, շատ վատ է, լուրդ ծիծաղելի գտարնանք։ Այսօր ես դժվարությամբ կրցանք կամերան, ճշտել, այդքան որ գլոր եղեր է թեմքս, սիրելիս, լուրջ, ես քեզի գոչ կուղեմ, սկսիր դիրոջ խոսքը գարտալ, քաղցր է, ինչ գիրքեր կգարտանք, բայց դիրոջ աստվածաշունչը մեկ կոմ տրված ամենակեցիկ տաբլետին վրա, այդ տաբլետը, որում վրա գան բնակները և կավատները, որ արգիլված է տպնանք, մեր մամաները արգիլած են, այդ բահարանին դագը գա կեղեցիկ Սուրբ Գիրքը, ինչու, այդ Սուրբ Գիրքին դեղը ոն չէ, ոչ ալ կավատներում դեղը ոն է, բայց այդ Սուրբ Գիրքին դեղը ոն չէ, այդ Սուրբ Գիրքին դեղը կուց երկերուտ մեջ է, բայց Սուրբ Գիրքը գարտա։ Սիրելիս, չգա ոչ մեկ նգար, ոչ մեկ պատկեր, ոչ մեկ մերած կամ ողջ անց քեզի փրկություն դա, բացի դիրոջ Սուրբ խոսքը, որովհետև Աստված կսե, Աստված ինքն իր խոսքը իր մեջ ավելի բարձր դրավ, այդքան զորավոր է Աստծո խոսքը։ Եվ խոսքի միջոցով կճանչնանք Աստծո։ Եկեք միասին իմ հետս միապանվեցեք, երկեմ այս գեղեցիկ, այս իմաստալից հրճագումը, քեզ եմ ուզում, ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում ապրել իմ կյանքս Տեր։ Այսօր իմ հետ միապանվիր, այս խոսքերը հրճագե, ես է Տեր, քեզ եմ ուզում, ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում ողջ կյանքս ապրել իմ Տեր, ես քոն եմ հավես, քեզ եմ ուզում, ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում ողջ կյանքս ապրել իմ Տեր, ես քոն
haver Yerir metarvat du imeç Parkı koder yekri vratesne ampoç Yerir metarvat du imeç Kes parken dalis Kes parken dalis Kes parken dalis Derin kes parken dalis Ha Միայն դիրոջը գվայել է պարկը դալ Սիրելիս, եթե ասկի առաջ տված ես ուրիշ ոյվ է մեկ բանի պարկ Այսօր ասեմ, տերը նախանցավոր աստված է Տերը նախանցոտ աստված է Դիրոջ սիրտը գնախանցի, երբ իր մե բարձր կերաթասես ոյվ է մեկ տան։ Եթե թուն զավագըտ գտնես դիրոջ մե ավելի բարձր, վայ եգեր է կեզի։ Եթե կու գիտությունըտ կերաթասես դիրոջ մե ավելի բարձր, վայ եգեր է կեզի։ Եթե թուն Կու կործդ կկերատասես դիրոջ մի ավելի բարձր, վայ եկեր է քեզի։ Եթե թուն կու գինդ, կու հայրդ, կու մայրդ, կու ընկերդ, կու հարստությունդ, կու ֆինանսներդ կկերատասես դիրոջ մի ավելի բարձր, վայ եկեր է քեզի։ Որովհետև Այն ինչ որ տնես առաջինը կու գյանքիդ մեջ, ադի գտարնա կու աստվածըդ, երբեք մի խապերտուն կեզի և մի ասել ոչ, այո այդպես է։ Դերը գսե, ես եմ կու դեր աստվածըդ, ուրիշ աստվածներ չունենաս, աստվածներ, դերը գսե ուրիշ աստվածներ չունենաս, դերը գիտե ինչ կխոսի։ Դերը գիտե, որ ժամանակներ պիտի կան, որ մարդիկ շատ բաներ պիտի տնեն դիրոջ մի ավելի բարձր և այդ բաները պիտի լան իրենց համար աստվածներ։ Այսօր օրն է, որպեսի աբաշխարես, որպեսի տնես դերերի դեր, արքաների արքա, թագավորնի թագավոր, Աստծո ամենաբարձրը քո կյանքիդ մեջ։ Եմ միակ պարքը տաս Աստծո։ Որովհետև աստված միակն է, որը մարնացավ, մարդ դարձավ, որպեսի կու մեղքերուտ և իմ մեղքերուս համար մերնի, որովհետև սերը զոհ է, և աստված մեզի սորվեցուց սիրո կերակույն իմաստը, աստված զոհեց իր միածին որդին, և այսպես սիրեց մեզի, արժանի աստված, որ իրեն համար ապրինք, ոյդև ինքը մեզի համար մերավ։ Ահա և վերջ, վերջ մեղքին, վերջ անհոգության, վերջ վախերուն, վերջ խաղի, վերջ սուդին, վերջ բորնգության, Վերջ շնության, վերջ նախանցին, վերջ հայհոյանքին, վերջ պամպասանքին, վերջ կինեմոլության, վերջ ամեն դեսագի կապվածություններու, ոյդև այս ամենը կեզի գդանին տժողք։ Ահա և այո, և այո, և այո, դերերի դիրոչ, արքաների արքա
Հիսուս Քրիստոսին։ Եկուր միասին այս աղոտ կանենք։ Եթե առաջին անգամն է, որ դու գլսես Հիսուսի մասին, եթե առաջին անգամն է, որ այսպիսի խոսք գլսես, ես կեզի կուզեմ լավ լուր մտալ, որ Աստված կյանք տվող Աստված է։ Եվ Աստված կսե, անվոր այս լուրին հավատաց և ընդունեց ինձի իպր տեր և պրգիչ, ինքը գունենա կյանք և ավելի։ Եկուր միասին աղոթենք այս աղոթքը և ես կհավատամ, որ քո կյանքդ կլա օրհնված։ Գրկնե իմ հետ։ Հայր իմ Աստված, շնորհակալ եմ Տեր, որ դու ինձ սիրեցիր։ Շնորհակալ եմ Հայր, որ 2000 տարի առաջ մարդ դարձար, եկար այս աշխարհ, այս մեղավոր աշխարհ, ընդունեցիր չարչարվիլ, ծեծվիլ, հայհոյվիլ, մերկանալ, և ամենավատը ընդունեցիր ամենավատ ձևով մահանալ, խաչի մահով։ Տեր իմ Աստված, դու ինձի համար մահացար, բայց երրորդ օրը հարություն արիր։ Հիսուս Քրիստոս, ես քեզի կընդունիմ Տեր և Փրկիչ, թագավոր իմ կյանքի մերջ, եղիր իմ Տերս, և ես լամ քո զավակդ։ Ես քեզի կընդունիմ Տեր, և ես կսեմ ոչ հին անձիս, ես կսեմ ոչ ամեն մեղքի։ Տեր, շնորհակալ եմ քո ամենաթանկ զոհիդ համար։ Ես կհավատամ, որ իմ անունս այսօր գրվեցավ կյանքի գիրքի մեջ, և երբեք այդ անունը չի սրբվիր, որովհետև Տեր, ես պիտի մնամ քո ճամփաներուդ մեջ, և պիտի հաղթեմ, և իմ հավատքս մինչև վերջ պիտի պահեմ, և պիտի արժանանամ քո քաղցր արքայությանդ, և պիտի փնագիմ այն դունի մեջ, որ ինձի համար պատրաստած ես։ Եղիր փառավորված, եղիր մեծարված Հիսուս Քրիստոսս, եղիր փառավորված Հայր Աստվածս, եղիր փառավորված և մեծարված Սուրբ Հոգի Աստվածս, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն։